Համոզված եմ, որ բոլորը հիշում են, որ 2019 թվականի վերջին ինչ արշավ սկսեց Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը, Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի նախկին ֆեդերացիայի նախագահ Ռուբեն Հայրապետյանի դեմ։ Համոզված եմ, որ բոլորը հիշում են, թե ոստիկանությունը ինչ ուժերով էր խոզարկություն իրականացնում Ռուբեն Հայրապետյանի բնակարանում, հատուկ նշանակության այդ թվում նաև ստորաբաժանումների օգտագործմամբ, և առնվազն 20 հոգի 2019 թվականի դեկտեմբերի վերջին ներխուժել էին Ռուբեն Հայրապետյանի բնակարան խոզարկություն իրականացնելու։ Այդ օրը խոզարկություններ կատարվեց նաև Ռուբեն Հայրապետյանին պատկանող, ընտանիքին պատկանող հարսնակար հյուրանոցային ռեստորանային համալիրում, խոզարկություններ կատարվեց նաև Զեյթունի կահույքի ֆաբրիկա ընկերությունում, խոզարկություններ կատարվեց նաև ևս 3 անձանց բնակարաններում, և սանձարձվեց այն ամենը, ինչ որ այսօր ես ազդարարելու եմ դրա ավարտի մասին։ Միշալոց, ես ցանկանում եմ ձեզ ներկայացնել նաև այն մարդկանց, ում ես հրավիրել եմ այստեղ ներկա գտնվելու իմ ասուլիսին, ինձնից ձախ նստած է Կարեն Մկրտչյանը, ինձնից աջ կողմում նստած է Վահագն Դավթյանը։ Վահագն Դավթյանը Զեյթունի կահույքի ֆաբրիկա փակբաժնատիրական ընկերության տնօրենն է, իսկ Կարեն Մկրտչյանը հանդես է եկել որպես այդ աշխատանքների կատարման ընթացքում, որի հետ կապված քրեական գործ է հարուցվել և քննվում մինչև օրս, որպես տեխնիկական աշխատանքների նկատմամբ որոշակի վերահսկողական գործառույթներ իրականացնող անձ։ Ուրեմն, ալգերներս, նորից անդրադառնալով խնդրին, ես կրկին եմ ուզում հիշեցնեմ, որ 2019 թվականին սանձազերծվեց մի արշավ Ռումեն Հայրապետյանի և նրա ընտանիքի նկատմամբ, և Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը բոլոր հնարավոր եղանակներով, ամբողջ լրատվական դաշտով տարածելով այս տեղեկությունները, թե իբրև Ռումեն Հայրապետյանի կազմակերպությամբ իրականացվել է, ընդգծում եմ, 562 միլիոն դրամի յուրացման գործընթաց, որը արտահայտվել է իբրև թե Ռուբեն Հայրապետյանին պատկանող Զեյթունի կահույքի ֆաբրիկա ընկերության կողմից շինարարական աշխատանքների կատարման ընթացքում 562 միլիոն դրամի աշխատանքներ չկատարելով և այդ գումարները ստանալով և յուրացնելով։ Դրանից հետո ես ուզում եմ ամբողջ պատմությունը նորից հիշեցնել, չնայած համոզված եմ, որ բոլորը հիշում են, այս խոզարկություններից հետո սկսվեց մի գործընթաց, որը ինչով էր արտահայտվում, արգելադրվեցին Ռուբեն Հայրապետյանի ամբողջ գույքը, որը կալանքի տակ է մինչև հիմա, ուրեմն անձինք, որոնք իմ կողքերում նստած են, որպես մեղադրյալներ գրավեցին, Կարեն Մկրտչյանը այս գործողությունների արդյունքում շուրջ մեկ ամիս գտնվեց անազատության մեջ, Վահագն Դավթյանի նկատմամբ հարկու պատիվ իրենց փաստաբանների կարողացան հասնել նրան, որ կիրառվեց ավելի մեղ խափան միջոց գրավ, և մինչ օրս արդեն 2 տարի է անձանց իրավունքները փաստացի սահմանափակված են, և այս ոչ կալանավորվել էր Կարեն Մկրտչյանը, մեկ ամիս կալանքի տակ մնաց, իսկ Վահագն Դավթյանի նկատմամբ ընտրվեց խափան միջոց գրավ, թեև Վահագն Դավթյանը ձերբակալվել էր, և իրադարձությունները ժամանակագրությանը ցանկանում ներկայացնել, հիմա տեսեք զավեշտը նաև դառնում էր կայանում, երբ որ որոշվել էր արդեն Վահագն Դավթյանի գործով դատական նիստի օրը, երբ որ պետք է քննվեր այդ հարցը, Վահագն Դավթյանը իր փաստաբանների հետ միասին ներկայացել էր Երևանի կենտրոն համայնքի դատարան, և ոստիկանության աշխատակիցները դատարանի դիմացից, երբ որ անձը ցանկանում է գնալ իր դատական նիստին մասնակցելու, բերման էին ենթարկել Վահագն Դավթյանին կազմակերպված անձավորության դեմ պայքարի գլխավոր վարչություն, ուղղակի ձեռնաշխտաներ են հագցրել այնտեղից, և ձեռնաշխտաներ են հագցրած նորից բերել են դատարան։ Այս ամբողջ մասկի շոուն բոլորս հիշում ենք, թե ինչեր իրականացվեց, այս անձանց բնակարաններում խոզարկություններ կատարվեց, և նաև այս գործով որպես մեղադրել են ներգրավված ևս մեկ անձ, գործադիր տնօրենը ֆուտբոլի ֆեդերացիայի
խոսքը Արմեն Մինասյանի մասին է եւ Արմեն Մինասյանի նկատմամբ էլ ինչ որս իրականացվում է քրեական հետապնդումը եւ խափան միջոց է կիրառված 10 միլիոն դրամ էլի գրավ որոշ եւ սահմանափակվել է ինչ որս Արմեն Մինասյանի դրա հետ կապված որոշակի իրավունքներ դասեք 2 այս քրեական գործը հարուցվել է 2019 թվականի դեկտեմբերի 12-ին հարուցման նախաձեռնողը Հայաստանի Հանրապետության ոստիկանությունն է ուրեմն կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության դեմքով 2 տարուց ավել քրեական հետապնդում է իրականացվում մի շարք անձանց նկատմամբ ասացի ինչ գործողությունների կատարմամբ էս քրեական հետապնդումները իրականացվում շատ հետաքրքիր չարաշահումների չէ ուրեմն 6-րդ ես կրկնեմ 6-րդ վարչության կողմից ֆիքսված յուրացման գումարը 562 միլիոն դրամ էր վերագրվել Ռուբեն Հայրապետյանին եւ նորից եմ կրկնում ոչ մեկ չի մոռացել որ ամբողջ օրը իշխանության բոլոր լրատվական միջոցները պատտում էին այս հաղորդագրությունը ոստիկանության Ռուբեն Հայրապետյանի նկարով որ Ռուբեն Հայրապետյանին մեղսագրվում է 562 միլիոն դրամի չարաշահումների կազմակերպում Երբ որ քրեական գործը արդեն ուղարկվեց քնչական կոմիտե, 3 անձի որպես մեղադրյալ ներգրավեցին, մենք էլ չհասկացանք թե ինչ հաշվարկների հիման վրա, բայց ամեն դեպքում 100 միլիոն դրամ ավելի պակաս գումարով 413 միլիոն դրամ մեղսագրվեցին իմ կողքին նստած մարդիկ եւ մինչ օրս այս մեղադրանքը այս պահին պահպանվում է առնվազն 3 անձի նկատմամբ այդ թվում նաեւ Արմեն Մինասյանի մենք 2 տարի տարբեր առիթներով թե ես թեև թե պարոն Հայրապետյանը բազմաթիվ անգամներ հրապարակային հայտարարել ենք որ դուք հարգելի իրապահ համակարգ իդեմս մեր խոսքը հիմնականում ուղված է եղել ոստիկանությանը գնում եք միտեղ որտեղից դուրս եք գալու խայտարակ պարտված ինչի որովհետև մենք գիտենք որ այս շինարական աշխատանքները ոչ թե կատարվել են չարաշահումներով այլ կատարվել են ավել եւ նաեւ այդ փորձակնությունը որ նախաձեռվել էր 2 տարի առաջ ու 2 տարի այս փորձակնությունը հաստացի ընթացքի մեջ էր ֆիքսելու էր այդ կավել կատարած աշխատանքները բազմաթիվ մենք գրություններ ունենք այդ կապակցությամբ ուղաց քնիչին եւ 3 հարգելիներս ես ուզում եմ ես փաստաթղթի մասին ձեզ բոլորիդ իլուր աշխարհի հա ներկայացնեմ մեզ պաշտոնապես ներկայացվեց փորձագետի եզրակացությունը 2 տարի հետո պատկերացրեք ես ուրեմն սա ապացույց է քրեական դատավորության օրենսգրքով նախատեսված որտեղ ինչ է արձանագրվել ու այս փաստաթղթով ինչ է հաստատվում որ այս 2 տարվա գործողությունները որոնք իրականացվել են այս մարդկանց նկատմամբ Ռուբեն Հայրապետյանի նկատմամբ ամբողջությամբ քարուքանդ են եղել ինչի որովհետև արձանագրվել է որ փորձագետները արձանագրել են սևով սպիտակի վրա որ այս պահի դրությամբ ֆուտբոլի ֆեդերացիա Ռուբեն Հայրապետյանին պատկանող կազմակերպությանը դեռևս պետք է վճարի ընդգծում 84 միլիոն 325 հազար դրամ պատկերացրեք մեղադրում են 562 միլիոն դրամի չարաշահման մեջ այն դեպքում երբ որ դեռևս ֆուտբոլի ֆեդերացիան ֆիքսվել է փորձագետները այս մարդկանց հետ այս մարդկանց մասնակցությամբ գնացել են հարաբերության ամբողջ տարածքում որտեղ որ կատարվել են շինարական աշխատանքներ կատարվել են այս մարզադահլիճների կառուցում մարզադաշտերի կառուցում դրանք վերաբերվում են բացառապես ֆուտբոլին Փորձագետը 2 տարի մետր ավելի պարզ ասեմ, այո, ոչ միայն ջրվել է գործը 562 միլիոն դրամի, այլև պարտք են մնացել 84 միլիոն դրամ, այսինքն փաստվել է այս ապացույցով, քնչական կոմիտեն փաստել է այս ապացույցով, որ այս քրեական գործը, երբ որ հարուցվել է ոստիկանության կողմից, ի սկզբանե այս ամեն ինչը եղել է փուչիկ մեղադրանք, ինչի մասին մենք ասում ենք Ես ինչ եմ ուզում ընդգծեմ, սա առաջին քրեական գործն էր, որով արշավ սկսվեց Ռուբեն Հայրապետյանի դեմ։ Այս քրեական գործի ճակատագրին
արժանանալու են նաև այն բոլոր քրեական գործերը, որոնք դրանից հետո Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը օրը մեջ ռեժիմով հարուցում էր Ռուբեն Հայրապետյանի եւ նրա մերձավորների նկատմամբ։ Հիմա բարույթն իրականացնող մարմինը մենք համոզված ենք, որ բարեխղճորեն գործելով, ինչպես բարեխղճորեն է գործել այս փորձակնության եզրակացությունը ստանալով, հանձնարարել եւ ստացելը, բարեխղճորեն գործելով օր առաջ պետք է դադարեցնի դրալ մարդկանց հետ կապված քրեական հետապնդումները, պետք է դադարեցվի Արմեն Մինասյանի նկատմամբ սկսված քրեական հետապնդումը, եւ նաեւ մենք սպասում ենք Հայաստանի Հանրապետության ոստիկանության արձագանքին, թե ինչ պետք է ասեն այս հարուցման հրապարակումների, Ռուբեն Հայրապետյանի բարի համբավը, արժանապատվությունը, գործարար համբավը անվանարկելու հետ կապված։ Ոչ մեկ չի մոռացել, որ այս քրեական գործը նախաձեռնելուց հետո 2020 թվականին, մի քանի ամիս անց, մարտի 16-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ինչպես էր արգելում Ռուբեն Հայրապետյանին դուրս գալ Հայաստանի Հանրապետությունից, չունենալով դրա համար որևէ օրինական առիթ։ Ես այդ ժամանակ էլ, դրանից հետո էլ բազմաթիվ նամակներ եմ ուղարկել տարբեր ոստիկանության պետերի, ինչի տարբեր, որովհետև իրենք շատ շուշոտ փոխվել են, եւ մինչ օրս որևէ հոդաբաշ պատասխան չեմ ստացել, թե ինչի է արգելվել անձի ելքը Հայաստանի Հանրապետությունից։ Այս արշավը, որ սկսվել է, արդեն սկսվում է արշավի ավարտման սկիզբը, այսպես ասած։ Ես նորից եմ կրկնում, որ շատ պարզ լինի, մեղադրվել են մարդիկ 562 միլիոն դրամի չարաշահման մեջ, հիմա պարզվել է, որ 84 միլիոն դրամ դեռ ֆեդերացիան պարտք է Ռուբեն Հայրապետյանի կազմակերպության։ Կարեն Մկրտչյանը այս գործով 30 օր գտնվել է անազատության մեջ, ով պետք է պատասխան տա դրա համար։ Ես իմ մոտ հարց է առաջանում, ով պետք է պատասխան տա Կարեն Մկրտչյանի, Վահագն Դավթյանի ընտանիքներին, երբ որ հատուկ նշանակության ստորաբաժանումների ուժերով խոզարկություններ էին կատարում, ահաբեկում էին մարդկանց, ով պետք է պատասխան տա Ռուբեն Հայրապետյանին։ Ես ակնկալում եմ, որ ոստիկանությունը այս հարցով ասելիք կունենա։ Ես ինչպես ուրեմն տեսեք, ըստ պաշտոնական փաստաթղթի, որը քրեական գործ հարուցելու մասին որոշումն է, հարուցման առիթը եղել է ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության հակազման, այո, վարչությունում ստացված տեղեկությունները օպերատիվ։ Տեղեկությունները դարել են նյութ նախապատրաստելու, հետագայում որոշակի չակերտավոր ստուգողական գործողություններ կատարելու, որտեղ եթե ստուգողական գործողություններ կատարեին, կպարզվերային ինչ որ պարզվել է 2 տարի հետո։ Դա է դարձել առիթ։ Եվ այն ճանասիրությունը, համոզվացում կրկին էլի ոչ մեկ չի մոռացել, թե ինչ ճանասիրությամբ էր ոստիկանությունը ամեն ինչ անում Ռուբեն Հայրապետյանի նկատմամբ համար անհարմարություններ ստեղծելու, ոչ մեկը չենք մոռացել։ Չենք մոռացել, թե ինչպես էին անանուն ահազանգ կազմակերպում եւ ահազանգի հիմքում դնում էին այն տեղեկությունները, իբրև Ռուբեն Հայրապետյանի մոտ անօրինական զենք կա։ Այն դեպքում, երբ Ռուբեն Հայրապետյանը, համոզված եմ, էլի ոչ մեկ չի մոռացել, հայտարարեց, որ տիրապետում է օրինական զենքերի եւ առնվազն անօրինական զենք պահելու որևէ առիթ չունի։ Մենք բոլորս էլ հիշում ենք այդ ժամանակները, երբ որ հրանգվում էր շոուներ կազմակերպել, ասֆալտներին պարկեցնել մարդկանց, ու որոշակի մարդկանց համար այդ տեսանյութերը կարծում ինչ-որ հոգեկան պարվածություն էին առաջացնում։ Համոզված եմ, որ չենք մոռացել նաև, թե ինչի ագնացավ Ռուբեն Հայրապետյանի դեմ պայքարը, երբ որ 6-րդ վարչության դիմաց այդ բերմայի ենթարկվելուց հետո հարցազրույց տվեց և իրերը, իրադարձությունները և անձանց կոչեց իրենց անուններով։ Ենք ասել ենք, մենք անում ենք մեր ասածը, մենք գնալու ենք մեր այս քրեական գործերի հետևից մինչև վերջ, ոնց որ մենք գնացել ենք, այս եզրակացությունն է ստացվել։ Ես նաև հաճելիորեն, անկեղծ ասած, զարմացած եմ քննչական կոմիտեի կատարած նախաքննության
մասով այս եզրակացությունը, որ կարողացան օբյեկտիվորեն, ինչի եմ ասում օբյեկտիվորեն, որովհետև սա արտահայտում է դեր ոչ ամբողջ ծավալով, որովհետև ես համոզված եմ, որ եթե կատարողական ակտերը ընդուներ ֆուտբոլի ֆեդերացիան կամ չընդունված կատարողական ակտեր, դրանք կակաց երևական հարաբերությունների դիրույթում են, այս 84 միլիոն դրամը դեռ պետքա ավելի լիներ։ Մեր ամենավայր հաշվարկներով մոտ 200 միլիոն դրամի։ Խնդրեմ։ Հայապետյան Իսպանի երկրից դուրս է քրեական հետապնդումների ենթարկվում հենց այս գործը։ Ուրեմն տեսեք, բան իրավիճակ փոխվում է գործը կարճելուց հետո, իբրականում, թե չէ, եւ քանի հոգի են քրեական հետապնդումների ենթարկվել հենց այս գործից։ Այս գործով կոնկրետ Ռուբեն Հայրապետյանի նկատմամբ որպես այդպեսին ձևակերպված մեղադրանք չկա, որովհետև քնչական մարմինը շատ արագ հասկացավ գոնե որպես մեղադրյալ ներգրավելուց հետո, որ այս գործով հերանեկարներ չեն կարող լինել եւ չգնաց այն գայթակղությանը, որ Ռուբեն Հայրապետյանն էլ որպես մեղադրյալ ներգրավվեր։ Ոչ, այս գործով Ռուբեն Հայրապետյանը որպես մեղադրյալ ներգրավված չի, բայց եթե կարդում ենք մենք քրեական գործ հարուցելու մասին որոշումը, տեսեք, ոնց է ձևակերպված։ Փոխգնդապետ Սինչյանըս քննարկելով Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի ԵԱՄ նախկին նախագահի կողմից կատարված չարաշահումների վերաբերյալ, ակնհայտ է, որ ուղղակի միայն անունը չեն գրել, քրեական գործը ուղիղ ուղղված էր Ռուբեն Հայրապետյանի դեմ։ Եվ եթե իրավունքի առումով հա ձեր հարցին պատասխանամ, հարգելի Սյուզի, ուրեմն Ռուբեն Հայրապետյանը այս քրեական գործով իրավունքի տեսանկյունից որ քրեական հետապնդման ենթարկվող անձ է, ինչի, որովհետև խոզարկություններ են կատարվել նրա նկատմամբ, այո, նրան հարցեր են տրվել որոշակի մեղադրող եւ կատարվել են ստուգողական, այո, ստուգողական գործողություններ։ Ես ինչ եմ ուզում նաեւ ընդգծել, տեսեք, ես բազմաթիվ խոզարկությունների արդյունքում, թե Ռուբեն Հայրապետյանի բնականում, թե Կաուկի ֆաբրիկայում, թե հարսնակարում եւ թե համոզված եմ նաեւ մեր ընկերների բնականաններում կատարված խոզարկությունների արդյունքում բազմաթիվ փաստաթղթեր են հայտնաբերվել, որոնք այս քրեական գործի հետ որևէ կապ չունեն։ Երկու տարուց ավելը Զեյթունի Կաուկի ֆաբրիկա ՓԲ ընկերության, կարելի ասել, ողջ հաշվապահական հաշվառման փաստաթղթերը արգրավել են գրկում վարույթ իրականացնող մարմնի դրամադրության տակ։ Ինքս անձամբ մասնակցել եմ Ռուբեն Հայրապետյանի բնականում կատարված խոզարկությանը եւ կարող եմ փաստել, որ այդ ընթացքում արգրավել են փաստաթղթերը բազմաթիվ փաստաթղթեր, որոնք ես քրեական գործի հետ առնչություն չունեն, ելի գտնվում են վարույթ իրականացնող մարմնի դրամադրության տակ մինչ օրս։ Ու այս ամեն ինչը ոչ այլ ինչ է ապացուցում, քան որ Ռուբեն Հայրապետյանի նկատմամբ սկսված արշավը, հետապնդումները ոչ այլ բնույթի են, քան քաղաքական։ Ես մի քանի հետաքրքիր փաստի հետ փաստի եմ ուզում ծանոթացնեմ Հարությանը, որի մասին կարծես թե մենք միշտ խոսել ենք շատ հպանցիկ։ Այս տարվա հունվարին ես վարույթ իրականացնող մարմնին մի նամակ եմ ուղարկել հետևյալ բովանդակությամբ, որտեղ ցույց եմ տվել, թե Ռուբեն Հայրապետյանի անձնական միջոցների հաշվին ընդհանրապես ինչ ծախսեր են կատարվել Հայաստանի Հանրապետության ֆուտբոլի ֆեդերացիայի համար։ Ուրեմն փաստաթղթավորված ներկայացրել եմ ես 22 թրիչք, հարգելիներս, 22 չարտերային թրիչքի մասին է խոսքը, որոնք իրականացվել են 2006-ից 2015 թվականների ընթացքում, եւ չարտերային թրիչքները կազմակերպվել են Հայաստանի ֆուտբոլի հավաքականի այլ երկրներ խաղերի տեղափոխման համար, որ խնդրել եմ քննիչին պարզել, ստուգել այս չարտերային թրիչքների համար Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան 1 դրամ ծախս կատարել է, թե չի կատարել, որ Ռուբեն Հայրապետյանին մեղադրում են, ես այդ հարցին էլ կանդրադառնամ, 18 միլիոն դրամի ընդգծումը վատնում կատարելու մեջ, 10 վատնում յուրացում։ Անձը կազմակերպել է 22 չարտերային թրիչք, պատկերացնում եք ինչ գումարի ծախսի մասին է խոսքը։ Քննիչին ասել եմ մի հատ հարցրու ֆեդերացիային, հարգելի քննիչ, այս ծախսերը ով է կատարել։ Դրանից հետո քննիչին ասում եմ, պարզի նաև, հարգելի քննիչ, թե
Օսկար Լոպես գլխավոր մարզիչն է եղել 2002-2003 թվականներին Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի, Ռուբեն Բիետես օգնականը, Ռուբեն Ֆլոտա օգնականը, 2003-2004 թվականին գլխավոր մարզիչ Միհայ Ստոկիտայի օգնականի, Միհայ Ֆանե Ֆանեի, Ռուբեն Ֆլոտայի, 2004-2005 թվականներին գլխավոր մարզիչ Բերնար Կազոնի, Ռուբեն Պարդոյի օգնականն է, 2005-2006 թվականների Հենկ Վիսմանի եւ նրա օգնական Յոհան Ստեյուրի աշխատավարձերը։ Ուզում եք ասել իր հաշվին։ Ներողություն եմ խնդրում։ Աշխատավարձերը ով է վճարել։ Խնդրել եմ պարզել։ Մի հաշվապահական փաստաթուղթ վերհանել ֆուտբոլի ֆեդերացիայից, որտեղ կերևա, որ այս մարդկանց աշխատավարձերը, սա սպառնալիքը չի։ 1 դրամ վճարվել է ֆուտբոլի ֆեդերացիայի հաշվին։ Ես չեմ ուզում ասեմ, գումարները ինչ վճարվել է։ Վճարվել է Ռուբեն Հայրապետյանի հաշվին։ Ես ներկայացնում եմ բանկային փաստաթուղթ, բանկի քաղվածք։ Սա ուարգելեմ նաև քնիչին։ Մենք սրա մասին չենք ուզում երկար ժամանակ խոսել։ Բայց ամեն ինչ իր չափն ունի, հա, չի կարելի մարդուն մեղադրել 18 միլիոն վատնելու մեջ, երբ որ մարդը կազմակերպում է 22 չարտերային թռիչք։ Դուք պատկերացնում եք, արտասահմանից բարձրակարգ մարզիչ հրավիրել իր թիմով, հա, Հայաստանի Հանրապետություն, ինչ կարժենա։ Որը մեկը պատկերացնում է, կարող է հնչեցնել այդ թիվը, ինչ կարժենա այդ մարդուն իր թիմով բերել Հայաստան, վճարել աշխատավարձ, հոգալ այդ մարդու ծախսերը, կեցության, այլ, ինչ կարժենա դա։ Եթե կատարվել են այս իմ ասած մարդկանց ծախսերը ֆուտբոլի ֆեդերացիայի կողմից, ես խնդիր չեմ տեսնում։ Քնիչը կարող բոլորն էլ գիտեն, որ չի կատարվել, բայց բանկային քաղվածքները ինչի մասին են խոսում։ Ուղի փոխանցումներ է կատարված, այս անձանցից առնվազն մեկի, այս պահին ես նոր եմ սկսել սրանով աշխատել, իմ այդ ամբողջը մենք անում ենք, մեկի բանկային հաշվին, որտեղ ինչ արձանագրվել, հարգելիներս, որ ուղղություն, միայն, Հենկ Վիսմանի, Ռուբեն Հայրապետյանի անձնական միջոցներից, որպես աշխատավարձ, վարձատրություն, փոխանցվելը 96,000 ԱՄՆ դոլար, ես մի հոգում ասինակոս։ Ներողություն եմ խնդրում, հիմա ես ձեզ ասեմ։ Այո, տարվա կտրվածքով, 96,000 դոլար։ Մենք ասել ենք, մենք հնարավորություն չունենք այս ամբողջ փաստաթղթերը ստանալու, բայց ֆուտբոլի ֆեդերացիայից դուք կարող եք ստանալ։ Պահանջեք, ստացեք։ Է, ինչի՞ չեն։ Մենք մարդիկ չեն վճարվել ֆուտբոլի ֆեդերացիայից։ Ինչ որ այո, պետք է նախատեսվի, որովհետև Ռուբեն Հայրապետյանի լավությունը արել իր ծերպանից վճարելով, թե նաև կոմպենսացրել է, ենթադրենք։ Օրինակ, ընդդարձել է վճարվել, ինքներ իր հաշվի կոմպենսացրել, օրինակ, շատ քանարժեք մարդու։ Ուրեմն եղել են նաև այդպիսի դեպքեր, բայց կոնկրետ այս մարդկանց մասին, ում ես բարձրաձայնեցի, այստեղ 4 գլխավոր մարզչի մասին է խոսքը, վճարվել են բացառապես Ռուբեն Հայրապետյանի այո անձնական միջոցների հաշվին։ Հիմա ու այս պայմաններում, հարգելիներս, Ռուբեն Հայրապետյանը մեղադրվում է 18 միլիոն դրամ վատնելու մեջ, պատկերացնում եք, յուրացնելու են, չէ՞, վատնելու, ասում են սխալ է կառավարել, վատնել է այդ միջոցները։ Ավելին ասեմ, Ռուբեն Հայրապետյանի անձնական միջոցներից ֆուտբոլի ֆեդերացիայի հաշվարկային հաշիվներին եւ դրամարկղ մեր մոտ տեղեկատվությունը շատ սահմանափակա, ինչքան որ կարողացել ենք գտնել այդ տեղեկատվությունը, մուտքագրվել է 228 միլիոն դրամ որպես նվիրատվություն եւ 103,000 ԱՄՆ դոլար։ Սա չհաշված թրիչքներն են, սա կանխի գումարն է, չհաշված իր գրպանից կատարած այդ գլխավոր մարզիչների օգնականների վճարումներն են։ Մենք քնիչին ինչ ենք ասել, ասել ենք հարգելի քնիչ, խնդրում ենք մի հատ հավաքականի ֆուտբոլիստների հարցաքննեք,
Եվ պարզեք, Ռուբեն Հայրապետյանի անձնական միջոցներից ձեզ պարգևա վճարներ տրվել են, թե չէ, կանխիկ։ Ամեն խաղից հետո արգելներ ես, ամեն խաղից հետո հանդերսարանում։ Ես մեկ օրինակ եմ վերել իրեն, ասել եմ, խնդրում եմ պարզեք, Հայաստան-Մակեդոնիա խաղից հետո, եթե մեր մեջ ֆուտբոլասերներ կան, քիշեն այդ խաղը, որ Հայաստանը հաղթանակ տարավ Մակեդոնիայի նկատմամբ Երևանում, Ռուբեն Հայրապետյանը շուրջ 500,000 դոլար կանխիկ ամբողջ հավաքականին պարգևատրում է կատարել, մարզիչներից սկսած։ Հիմա զավեշտ չի բա այս 18 միլիոն դրամի վատման մեղադրանքը, այն պայմաններում, երբ որ 562-ից մինուս դարձել են 84 պլյուս, հիմա էլ ասում են 18 միլիոն դրամի վատման մեջ է մեղադրվում պարոն Հայրապետյանը։ Ես համոզված եմ, որ այս եզրակացությունը ստանալուց հետո քնչական մարմինը շատ ավելի լուրջ կվերաբերվի այս հարցին, ու իրականում սկսված էս անհիմն մեղադրանքները շատ արագ կսկսեն հետ ճանապարհ անցնել, և այս մեղադրանքները կվերանան։